Բարև ձեզ, Արամեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Գովգասի Հայկական Հանրապետությունը Սևրի Թաշնակիրեն հրաժարված է 1920 թվականի նոյեմբերի 27-ին առանց Արամեդյան Հայաստանի համաձայնության։ Հայաստանի Հանրապետության նախագահը Բերլինի մեջ ներգաղթված է Հայաստանի ֆիլհարմոնիկ նվագախումբի համերգին նվիրված Արամ Խաչատրյանի 119-ամյակին։ 50 տարի առաջ 1967 թվականի նոյեմբերի 29-ին Ծիծեռնագաֆերթի Փարցունքին հանդիսավոր արարողությամբ բացվեցավ Եղևնի զոհերու հուշահամալիրը։ Պուտին, Թրամփը դրամատրված է աշխատելու, բայց պետք է ընդհանուր շահեր գտնել։ Թուրքիան S-400 հոբ համագարկը կստանա հոկտեմբերի գեսերուն։ Իդլիբ, փախումները բանակի և ահապեգիչներու միջև կշարունակվին։ Թուրքիան կվերացնե Կիպրոսի հայկական և հունական ժառանգությունը։ Արևմտյան Հայաստան Սևրի Թաշնակիրն ու Ամերիկան Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրը շատ հայ պատմապաններու և քաղաքական գործիչներու, փորձագետներու և թիվարակետներու համար կշարունակե մնալ որպես կարևոր հաղթական փաստաթուղթ։ Անոնք հաջող կներգրացվին որպես իրավական լուրջ գրվան, որոնց հիմքով Արևմտյան Հայաստանը գրնադարածքային պահանջներ ներկայացնել։ Ուիլսոնի իրավարար վճիրը մեկ անգամ հիշատակված է անգամ Սերժ Սարգսյանի հրապարակային ելույթով, թեև նույն Սարգսյանն ու Գովգասի Հայաստանի Հանրապետությունը 2009 թվականի հոկտեմբերին Ցյուրիխի մեջ ըստորակրած երկու արձանագրություններով, որոնք իդեմ պայմանագիրներ են, վերահաստատված են, որ գճանչնան ժամանակից Թուրքիո սահմանները։ 1920 թվականի այս օրը նոյեմբերի 27-ին Գովգասի Հայկական Հանրապետությունը հրաժարած է Սևրի պայմանագիրեն։ Այդ պատճառով հողային պահանջներ չկան Հայկական Հանրապետության կողմէ։ Ճիշտ է, այդ եղած է ռազմական ճնշման պայմաններու տակ, բայց եղած է առանց Արևմտյան Հայաստանի համաձայնության։ 1920 թվականի վերջերուն, երբ թուրք կեմալականներն ու ռուս բոլշևիկները Բաքուեն եկող հայ հեղգոմի անդամներուն հետ կիրականացնեին Հայաստանը խորհրդացնելու ծրագիրը, Հայկական Հանրապետության վերջին կառավարությունը վարչապետ Սիմոն Վրացյանի գլխավորությամբ հրաժարած է Սևրեն։ Երբ 1920-ի նոյեմբերի վերջերուն հրաժարական տվավ Համո Օհաջանյանը, բյուրո կառավարությունը երկրի վարչապետ դարձավ Սիմոն Վրացյանը, այս ընթացքին կեմալականները Քյազիմ Կարապետյանի հրամանատարությամբ առաջ կշարժվեին թեպի Հայաստանի խորքը, Արարատյան Թաշտ։ Ալեքսանդրապոլի բանակցություններուն սկիզբեն թուրքերը հայերեն կբաղանչեն հրաժարել Սևրի Թաշնակիրեն, Արևմտյան Հայաստանի հաշվին։ Ավելի վաղ, նոյեմբերի 24-ին, երբ Կովգասի Հայկական Հանրապետության վարչապետ դարձավ Սիմոն Վրացյանը, անորը ստորագրությամբ ալ գհրաբարակ վերգարավարության հրճակակիրը, ուր մասնավորապես գսվեր, Կովգասի Հայկական Հանրապետության պետական կառուցվածքը պիտի խարսխվի ոչ թե օդարներուսին ու վտանգավոր ներշնչումներեն, այլ Կովգասի Հայկական Հանրապետության իրական կարողութենեն։ Մեր գործողության նշանապանը պիտի լը անգեղծ հաշտություն Թուրքիո հետ և համերաշխություն ու խաղաղ գոյակցություն բոլոր հարևաններուն հետ։ Երկու տարի անց 1922 թվականին Վրացյանը Հոյթայի Ամերիկայի շրջանի 29-րդ պատգամավորական ժողովին հեղաձեկուցակիրով պիտի թարնությամբ խոստովաներ։ Մաքսիմալիզմը, որ առանցնաբես անզիջող ներկայացուցիչներն էին քաղուտներն եկած ընկերները, իբր թե գլխավոր պատճառը եղավ Հայաստանի գլխուն եկած հետակա աղետներուն։ Ընդհանուր ժողովը նկատի ունի Հոյթային 9-րդ ընդհանուր ժողովը, որ գայացած է Երևանի մեջ 1919 թվականի սեպտեմբեր-հոկտեմբերին, ցանկալով վերահաստանալ հայկական ազգային պատվիրակության աշխատանքները Բողոսնու Բարփաշայի Հովանիին տակ, չափեն ավելի քերաքնահատեց Հոյթայի ուժերը, անդեղյակ կամ արհամարող գտնվեցավ թեպի Հայաստանի շուրջ գտնվող ուժերը և չգրցավ բավականաչափ քնահատել ոչ միջազգային գացությունը, ոչ էլ հասարակական ուժերու փոխհարաբերությունները։ Պաշտոնական այցով Գերմանիա Օդաշնային Հանրապետություն մեկնած Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն ու Դիգին Նունե Սարգսյանը նոյեմբերի 28-ի երեկոյան հանրահայտ կոնցերտաուս Բերլին համերգասրահին մեջ ներկա գտնված են հայ մեծանուն կոմպոզիտոր Արամ Խաչատրյանի 115-ամյակի նվիրված Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբի համերգին, համաշխարհային ճանաչում ունեցող հայացքի ճյուղագահար Սերգեյ Խաչատրյանի մասնակցությամբ։ Համերգը ղեկավարած է Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբի քեղարվեստական ղեկավար և գլխավոր խմբավար Էդվարդ Թոփչյանը։ 1965 թվականի ապրիլին հայտարարվեցավ համազգային մրցույթ գոթողի լավագույն նախագիծի համար։ Հայտարարության մեջ կսվեր գոթողը պետք է մարմնավորեր ստեղծագործ հայ ժողովրդի մակարումներով լի կյանք, վերաբերելու հարաճտիմելու անոր անսպար գենսունակությունը, անոր ներգան ու բայծարաբական, իհավերժացում իրենց կյանքը նվիրապերած 1915 թվականի մեծ եղեռնի միլիոնավոր նահատակներու անմար հիշատակին։ Ծիծեռնագաֆերթի հուշահամալիրը փակացած է երեք հիմնական կառույցները՝ հավերժության տաճար, վերածնվող Հայաստան, հուշացույն և հուշաբաթ։
Հավերժության դաջարը փակացած է 12 քարե սալերը, որոնք տասավորված են շրջանաձև գորացած թեբիներս։ 12 թիվը ընդդրված է ելելով եկեղեցական օրենքները, բայց ժողովուրդը գհամարե, որ այդ ցույները գխորհրդանշեն Արևմտյան Հայաստանի 12 խոշորակույն նահանգները։ 1967 թվականին սկսյալ ամեն տարի ապրիլ 24-ին հազարավոր մարդիկ կայցելեն Ձիզենագաբերդի հուշահամալիր, հարքանքի դուրք մատուցելու հայրենիքում իրականացված ցեղասպանության զոհերու հիշատակին։ Անոնց թիվը դարեց տարի գավելնա։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ՎՏԲ կապիտալի Ռուսաստանը կգանչի համաժողովին իր ելույթին ժամանակ հայտարարած է, որ Ամերիկյան Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփը ընդհանուր առմամբ թերական դրամատրված է աշխատանքին, սակայն պետք է ընդհանուր շահեր գտնել գահաղորդել Ռիա Նովոստին։ Որքան ես կպատկերացնեմ, գսկամ եւ ինքնալ ինձի այդ մասին ասած է, ընդհանուր առմամբ, որքանով ես կհասկանամ նախագահ Թրամփը թերական դրամատրված է աշխատանքին, սակայն պետք է ընդհանուր շահեր գտնել, եւ սա արդեն ոչ թե ինձ մե, այլ վարչագազմեն գահված է Ամերիկյան Միացյալ Նահանգներու մեջ ինչ որ ընդհանուր հայտարար գտնել, որն այստեղ ամերիկյան էլիդայի իքոր ձենգերներուն հետ նման աշխատանքի կդրամատրեր, ասավ նախագահ Պուտինը։ Թուրքիան ու Ռուսաստանը ռուսական S-400 զենիթահրթիռային հոբ համակարգերու արգովաճարքի իրենց գործարքը դոլարով չեն իրականացուցած։ Այսօր մասին հայտարարած է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ՎՏԲ կապիտալ Ռուսաստանը կգանչի ֆորումի ժամանակ։ Թույլ տվեք հիշեցնելու ռազմատեխնիկական ոլորտներ ներս Թուրքիո և Ռուսաստանի միջև S-400-ի վերապետյալ ստորագրված պայմանագրի մասին։ Եթե մեր բոլոր հաշվակները մենք դոլարով կատարածելայինք, ապա կհանդիպեինք լուրջ դժվարություններով։ Հետևաբար մտածեցինք այլ ընդրանքային դարբերակի մասին, եւ փաստորեն գործարքը դեղի ունեցավ, նկատած է Պուտինը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը իր հերթին անդրադառնալով այս թեմային նշած է, որ համագարկերու փոխանցումը դեղի կունենա 2019 թվականի եսերուն։ Սուրիական Իդլիբի ապարազմականացման դարածքին կանոնավոր փանակ եւ ահապեգիչներու երկկողմանի գրագին պատճառով փախումները կշարունակվին։ Հակառակ Աստանայի խաղապանակցություններուն Սուրիո կառավարությունն ու զինված խումբերը թեր չեն թաթերեցուցած ռազմական գործողությունները Իդլիբի ապարազմականացված կոդին մեջ։ Ըստ մուհրադայի մեջ սուրիական փանակի ռազմական խարիսխի լավ դեղեկացված աղբյուրին կանոնավոր փանակը հզոր հարված հասուցած է չորեքշաբթի խումբը ահապեգիչները ուղությամբ, որոնք կփորձեին Իդլիբ համաառանցքի մոդագայքին գտնվող ապարազմականացված կոդին ներս հզորացման կարևոր սարքեր տեղակայել։ Իբադասխան Ջեշել իզախնփաբորման ահապեկչական անդամները նշանառության տակ վերցուցած են մուհրադայի մոտ գտնվող սուրիական փանագի դիրքերը։ Այս հարցագումները հանգեցուցած են բազմաթիվ բայթուններով, որոնք ցայները լսել էին հարավագողմը, մինչև համակաղակը։ Ադոր հետևանքով երկու կողմերն արգեսորվա ընթացքին փախումներու մեջ էին։ Բացի այդ, Հայատ Տահրիրը Շամ խմբավորման ահապեգիչները հարձակման ենթարկած են Քուեյեն Ալ-Քաբիրի հարավային դեղակայված սուրիական փանագի բազմաթիվ թիրքերը։ Սուրիական փանակն ու զինված խումբերը զիրար մեղադրած են դեղի ունեցած բռնություններու զարգացման մեջ։ Զինված խումբերը կհաստատեն, որ Իդլիբի ապարազմականացված կոդին մեջ սուրիական փանագին թեմ ուղված հարձակումները ըստ Սոչի համաձայնագրին ագնհայտ կխախտեն Իդլիբի դվյալ կոդի ապարազմականացումը։ Համաձայն սուրիական փանագի ահապեգիչները մինչև հոկտեմբերի 15-ը արդեն պետք է լքեին Իդլիբի ապարազմականացման կոդին։ Թուրքիան ավելի քան 4 տասնյակ գեյվեր գործանե Գիբրոսի քրավյալ դարաշներով մշակութային ժառանգությունը, շարունակելով մնալ ՆԱՏՕ-ի անդամ եւ հավակնելով դառնալու Եվրոմիության անդամ։ Այսօր մասին կգրեթ Թուրք լրակրող Ուզայ Փուլուտը, անոր խոսքով Սուրբ Մակրոսի եկեղեցի 6-րդ տարիքի ճանգարը, որ կողծված էր 1974-ին Թուրքիո կողմէ Գիբրոս ներխուժելեն հետո, վերջերս հայտնաբերված է Մոնակոյի փնագարաններեն մեկում մեջ եւ վերաթարցված է Գիբրոսի իշխանություններուն։ Այս արվեստի գլուխ գործոցը ըստ մասնակետներու վաղ բյուզանդական արվեստի վերջին ամենակեղեցիկ գործերն է։ Գիբրոսի բազմաթիվ այլ մշակութային գոթողներ կողծված են Թուրքերու կողմէ եւ վաճառված են արդասահմանի մեջ։ 2012 թվականին հրապարակված քաղաքագրթության անգումը գրաված Գիբրոսի մշակութային ժառանգության ոչնչացումը զեկույցով գսվի, Թուրքիան Գիբրոսի թե միջազգային երկու խոշոր հանցանք գործած է, ներխուժած եւ բարակտած է անգախ եվրոպական պետությունը եւ փոխած է գղզի ժողովրդական գազումը բարբերաբար ոչնչացնելով իր ռազմական դիրաբեդության դակ գտնվող դարածքներում մշակութային ժառանգությունը։ Սա ագնհայտ ապացույց է, որ Անկարան գործի ցրկացնել քրավյալ դարածքները եւ հիմնական ներկայություն հաստատել այնտեղ։ Զեկույցով գրված է, որ 1974-ին ի վեր Թուրքիան շարունակ ոչնչացնել քրավյալ դարածքներու եղած ողջ հունական կամ քրիստոնեական ժառանգությունը։ 2015-ին Ամերիկյան Միացյալ Նահանգներու կոնգրեսի քրատարանի մեջ հրապարակված զեկույցով հաստատվեցան վերանշյալ զեկույցի դեղեկատվությունները,
Որոշ հաշվարկներով Գիբրոսի ավելի քան 60,000 մշակութային գոտող կողոցված է գնշվի 2015-ի զեկույցով, իսկ 2016-ին Գիբրոսի Հանրապետության արտգործնախարարության զեկույցին համաձայն ավելի քան 550 հունական ուղափար, եկեղեցիներ եւ դաջարներ, որոնք կգտնվին քրավյալ տարածքներուն, թալանված եւ երբեմն ալ ոչնչացված են։ Բազմաթիվ քրիստոնեական աղոթարաններ վերածված են մզգիտներու, թրկական զորքերու գայանադեղիներու կամ ամփարներու։ Այսօրվա համար նախադեսած ենք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Փերթ Հայգազուն։ Տեսահոլովական փոխարեն դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։